Սմարտ Սենյակում Արմատ Ինժեներական Լաբորատորիա Հայաստանի Մանուկների Հիմնադրամն ու Ինֆորմացիոն Տեխնոլոգիաների Ձեռնարկությունների Համատեղ Նախաձեռնությունը Սմարտ Մարզի Քարինչ համայնքում է իրականություն դառնում։ Լիլի Տասերյանը շատ խելացի ռոբոտ պատրաստելու ցանկություն ունի։ Ուզում է նպատակն իրականություն դարձնել, ռոբոտն էլ կոգնի կազմակերպել Քարինջի ճանապարհաշինության եւ աղբահանության հարցերում։ Իսկ մինչ խելացի ռոբոտ ստեղծելը սովորում է ծրագրավորման բոլոր հնարավոր նորմերը։ Շատ խելացի ռոբոտ պատրաստենք եւ Արմատը դպրոցական տարիքի երեխաների համար նախատեսված գիտակրթական լաբորատորիա է, որտեղ կիրառվող ծրագրերն ու սարքավորումները ծառայում են աշակերտների ուսուցմանը, ծրագրավորմանը, ռոբոտատեխնիկայի եւ մոդելավորման ոլորտներում։ Խմբավարը վերապատրաստվել է 2016-ի հունիսից էլ սկիզբ են դրվել դասընթացներին։ Ծրագիրը նպատակ ունի գյուղաբնակ երեխաների համար ապահովել կրթական նույն հնարավորությունները, որոնք ունեն քաղաքաբնակ երեխաները։ Արդեն շուրջ տարուց ավել է, որ Լոռու տարբեր գյուղական համայնքներում Հայաստանի մանուկների հիմնադրամի նախաձեռնությամբ հիմնվել են 6 սմարտ սենյակներ եւ դրանք մեր սմարտ նախաձեռնության մի մասն են կազմում։ Ինչպես գիտեք, սմարտ նախաձեռնության ամբողջականանալու համար մենք նաեւ սմարտ կենտրոնը դեպետի շուտով կունենանք, որ երեխաները եւ համայնքը նաեւ ունենան մի միջավայր, որտեղ հնարավոր է հասանելիություն համացանցի, հնարավոր է ժամանակակից գիտության, ժամանակակից տեխնիկայի եւ ընդհանրապես ժամանակակից մտքի հետ առնչվելու բոլոր հնարավորությունները ստեղծել։ Լաբորատորիայում աշակերտներն աշխատում են հաֆիկացված աղվես եւ կրյա ծրագրավորման կրթական ծրագրերով, որը նախ նպաստում է մտածելակերպի զարգացմանը, հետո նաեւ օգնում է հեշտությամբ սովորել ծրագրավորում։ Պետք է մենք երեխեքին հիմա սկզբից սովորացնենք, գիտելիք տանք, ուժեղացնենք։ Մենք կարծեմ նրանք 10-11-րդ դասարանում արդեն իրենք կամ ձեռնարկություն կստեղծեն, կամ անհատական կաշխատեն, արդեն կվաստակեն։ Երեխաները ստեղծում են նաև սեփական նախագծերն, աշխատում են թիմով, սերտում երկչափ ու երաչափ մոդելավորման գիտելիքը։ Ռոբոտնի մարդկանց օգնի ծրագրավոր։ Ինչու՞։ Այդ աշխատանքը սիրում են։ Ձավալ շատ է դուր գալիս։ Լոռու Մասպետանի ընտանիքի կանաց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը եւս ոգևորությամբ մասնակցեց հանդիսավոր բացմանը, նշելով, որ Քոաֆի հետ բազում համագործակցությունների կողքին սա եւս համալրվում է, ինչը Սմարտ Մարզ դառնալու ուղին բռնած մարզի ամենանկյունում չափազանց կարեւոր է։ Բարձում ունենք նմանատիպ 18 ստարտեն դասարաններ, ու ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ Մարզպետը հանձնարարական է իջեցրել եւ բաժինները սկսած կրթության եւ քաղաքաշինության բաժիններից տեղերում ուսումնասիրել են բոլոր դպրոցների հնարավորությունները, որովհետեւ մենք կարողանանք բոլոր դպրոցներում ունենանք նմանատիպ, իհարկե, ստեղ ունենք ռոբոտաշինություն, մենք բոլոր դպրոցներում բնականաբար ռոբոտաշինության լաբորատորիա չենք ունենա, բայց բոլոր դպրոցներում կունենանք Smart դասարաններ։ Լաբորատորիան հարուստ է նաեւ սարքավորումներով, օրինակ 3D տպիչ սարքը բաղադրիչ մասեր կարող է պատրաստել ռոբոտների համար։ Այսպիսով այս աշակերտները նաև կմասնակցեն ցուցահանդեսների ու մրցույթների ոլորտի հարթակում, հատկապես որ նրանցից մի քանիսը փորձ արդեն ունի։ Մասնակցել է Digitech Expo 2016-ին։ Նախաձեռնողներն էլ պատրաստակամ են լինել աշակերտների նախաձեռնությունների կողքին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Քարինչ։